Բարև ձեզ։ Մինչ այսօր մենք սովորել ենք while loop-ի մասին, հա, քանի դեռ loop-ի մասին։ Այսինքն, եթե մենք ուզում ենք ասենք, թե 10 անգամ պատտվենք, մենք կարող ենք անենք i թող լինի 0, քանի դեռ i-ը ավելի քիչ է քան 10, եւ ստեղ կարող ենք ուրեմն դե i-ը պետքա փոխենք i +1, որը նույնն է ինչպես որ i երոպե + հավասար է 1, որը նույնն է ինչպես որ i ++։ Okay? Խնդրեմ, սա ուրեմն 10 անգամ կպտտվի, այսինքն քանի որ i-ը 0-ից միջև 9 է, հենց հասնի 10-ին, դուրս կգա եւ կավարտվի մեր loop-ը։ Այս նույն տիպի գործողություն կարող ենք անենք հետեւյալ ձևով. For loop-ով. For-ը գրեթե նույնն է ինչպես for while-ը, ուղղակի սա, սա եւ սա, ոնց որ դնում եմ մի տեղ։ Նայեք ստեղ։ For քանի դեռ դե մի հատ նոր փոփոխական ստեղծեմ, որպեսզի i-ի հետ բան խնդիր չառաջանա, x թող լինի 0, քանի դեռ x ավելի քիչ է քան 10, x ++։ Ահա, խնդրեմ։ Այսինքն ինչ է ստացվում, որ այս loop-ը կկտտվի 10 անգամ, այսինքն այս բլոկը, ստեղից միջև ստեղ, կաշխատի 10 անգամ։ Լոգիկան while-ի եւ for-ի լրիվ նույնն է։ Ուղղակի for-ը մի տեսակ այդ 3 մասը, հա, այդ loop-ի, այսինքն այդ փոփոխական ստեղծելը, boolean արժեքի ստուգումը եւ այդ փոփոխականը ամեն ցիկլից հետո ուրեմն փոխելը, մի տեսակ ոնց որ ձևավորում է մի տեղ, որպեսզի ավելի հեշտ կարդացվի, ավելի ես մի քիչ կոկիկ լինի։ Այդքան բան, բայց լոգիկան լրիվ նույնն է for-ի եւ while-ի։ Այսինքն մենք սկզբից ստեղծում ենք ինչ-որ մի փոփոխական, հետո ինչ-որ boolean ենք ստուգում եւ այդ փոփոխականը կամ իրավիճակը ներքին ամեն ցիկլից հետո փոխում ենք։ Այդքան բան, դա մեր for loop-ը։ Կամ մի հատ էլ loop, որը կոչվում է do while, okay? Ոնց որ արա քանի դեռ, այն ինչ-որ տես մի բան։ Do while. Եվ ես while loop-ում ասենք թե ես պաստամ false։ Ինչ կլինի, եթե ես բլոկի մեջ alert անեմ hi։ Ինքը ինչ կանի, ինքը սկզբից ուրեմն ես բլոկը աշխատացնում է, հետո նոր ստուգում է ես while-ի boolean-ը, որպեսզի հասկանա նորից աշխատացնի բլոկը թե ոչ։ Այսինքն նույնիսկ եթե while-ը ուղղակի false լինի, ինքը մեկը գոնե մի անգամ կաշխատի։ Նայեք ստեղ։ Թե run անենք սա։ Ահա, տեսակ, տեսենք hi։ Այդ ոնց։ Որովհետև ինքը սկզբից ես բլոկը աշխատացրեց, հետո նոր ստուգեց տեսավ որ while-ը false է ու էլ չարեց։ Մենք նույնպես կարող ենք ստեղծենք ստեղ loop, այսինքն օրինակ տանք, քանի որ i-ը ավելի քիչ է քան 10 եւ ստեղ անենք, ասենք i++, ահա, այս նշանակում է որ այս բլոկը արդեն կպտտվի 10 անգամ, հա, այսինքն մի անգամ կպտտվի i-ը կդառնա 1, հետո i-ը կպտտվի կդառնա 2 եւ այն եւ այլն, միջև որ հենց այն պահին, երբ որ ինքը դառնա 10, ինքը արդեն դուրս կգա եւ նույնիսկ չի կրկնվի։ Էլի եմ ասում, do-ի ու while-ի տարբերությունը զուտ n-ը, որ այս բլոկը անպայման գոնե առաջին անգամ կաշխատի։ Իսկ while-ի դեպքում, եթե boolean-ը while-ի false լինի, ընդհանրապես բլոկը չի աշխատի։ Այդքան բան։ Ուրեմն մենք ունենք while, for եւ do while։ Այդ 3 loop-երը։ Այդքան բան։ Հուսով եմ բարձր։ Շուտով կհանդիպենք, առայժմ։